Ձեր քննարկման է ներկայացվում ընդերք օգտագործման հետ կապված գործնության վերաբերյալ օգտակար հանածոյի արդյունահանման և օգտակար հանածոների արդյունահանման նպատակով ընդերքի երկրաբանական ուսումնասիրության մասով գործնության վերաբերյալ տեղեկատվությունը հրապարակելու կարգը, ժամկետները և ձևերը, մետաղական օգտակար հանածոյի արդյունահանման թույլտվություն ստացած ընդերք օգտագործողների գործնության վերաբերյալ հրապարակային հաշվետվությունը ներկայացնելու կարգը, ժամկետները և ձևերը, ինչպես նաև պետական մարմինների ցանկը սահմանելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Սույն նախագիծը մշակվել է Հայաստանի Հանրապետության ընդերքի մասին և Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքի պահանջների կատարումն ապահովելու նպատակով, և ընդերքի մասին օրենսգրքում իրականացվել են փոփոխություններ և լրացումներ, որի նպատակն է արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությանը միանալու, անթամակցելու գործընթաց։ Արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությունը բնական պաշարների բաց և հաշվետու կառավարումը խթանող միջազգային կազմակերպություն է, որին անթամակցում են 51 երկրներ։ 2016 թվականի դեկտեմբերին Հայաստանի Հանրապետության կառավարությունը պաշտոնապես ներկայացրել է թեկնածության հայտը և 2017 թվականի մարտի 9-ի դրությամբ հանդիսանում է ԱՃԹՆ-ի թեկնածու երկիր։ Ես կարճ հապավումով ասեմ, ԱՃԹՆ ստանդարտով հստակ սահմանված են ընդերք օգտագործման ոլորտում հրապարակման ենթակա տեղեկատվության շրջանակին առնչվող մի շարք հարցեր։ Ստանդարտի իրականացման նպատակն է հանք արդյունահանող ոլորտին վերաբերող ամբողջական տեղեկատվության հրապարակային դարձնելը, ապահովելով ոլորտի թափանցիկության և հաշվետվողականությունը, խթանելով մրցակցային կառավարումն ու վերահսկողությունը։ ԱՃԹՆ-ին անդամակցող երկրները պարտավորվում են հրապարակել ամենամյա զեկույցներ, որոնք պետք է ներառեն ամբողջական տեղեկատվություն պետության կողմից տրված թույլտվությունների, արդյունահանման ծավալների, պետությանը վճարված հարկերի և վճարների, ոլորտից ստացված եկամուտների տեղաբաշխման, սոցիալական ծրագրերի իրականացման վերաբերյալ։ Ինչ վերաբերում է կատարված օրենսդրական փոփոխություններին, ապա ընդերքի մասին օրենսգրքով սահմանվել են ընդերք օգտագործման ոլորտում լիազոր մարմնի կողմից հրապարակման ենթակա տեղեկատվության շրջանակները, մետաղական օգտակար հանածոյի արդյունահանման թույլտվություն ստացած ընդերք օգտագործողների համար սահմանվել է պարտավորություն իրենց պաշտոնական կայքում, մամուլում կամ էլեկտրոնային այլ եղանակով հրապարակել արդյունահանման տարեկան ծավալների վերաբերյալ տեղեկատվություն։ Մետաղական օգտակար հանածոյի արդյունահանման թույլտվություն ստացած ընդերք օգտագործողների և համապատասխան տեղեկատվության տիրապետող պետական մարմինների, մասնավորապես էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների, բնապահպանության, տարածքային կառավարման և զարգացման նախարարությունների և կառավարության առընթեր պետական եկամուտների կոմիտեի համար սահմանվել է պարտավորություն մետաղական օգտակար հանածոյի արդյունահանման թույլտվություն ստացած ընդերք օգտագործողների գործնեության և նրանց կողմից ըստ յուրաքանչյուր հարկատեսակի պետությանը վճարված գումարների վերաբերյալ լիազոր մարմին և Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմ ներկայացնել հրապարակային հաշվետվություններ։ ԱՃԹՆ-ի ստանդարտի համաձայն պարտադիր հրապարակման ենթակա է նաև ընդերք օգտագործողների կողմից այս կամ այն համանքի արտաբյուջե կատարված վճարումների վերաբերյալ տեղեկատվությունը։ Հարկային օրենսգրքով սահմանվել է հարկային մարմնի կողմից հրապարակման ենթակա ցանկում լրացնել նաև մետաղական հանք շահագործող հարկ վճարողների ցանկերի հրապարակման պարտադիր պահանջ։ Նախագծի ընդունմամբ կհաստատվեն հրապարակային հաշվետվությունների լրացման, հաշվետվությունները կազմելու և լիազոր մարմին ու Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմ ներկայացնելու, ինչպես նաև լիազոր մարմնի կողմից իր պաշտոնական ինտերնետային կայքում օգտակար հանածոյի արդյունահանման և օգտակար հանածոների արդյունահանման նպատակով ընդերքի երկրաբանական ուսումնասիրության մասով գործունեության վերաբերյալ տեղեկատվության հրապարակման կարգերը, կսահմանվեն հաշվետվությունների ներկայացման ժամկետները։ Նախագծի ընդունման արդյունքում ակնկալվում է ընդերք օգտագործման հետ կապված գործունեության վերաբերյալ տեղեկատվությունը հանրության համար դարձնել առավել բաց և հասանելի։ Քննարկվել է բոլոր շահագրգիռ կողմերի հետ
և խնդրում եմ ընդունել։ Համեցեք, պարոն Մուսի։ Իլրում են պարոն նախարարի ասացի, ուղղակի ուզում եմ ասել, որ մենք անդամակցելով այս հեղինակավոր միջազգային ասոցիացիային, արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությանը, ունենք դրանից բխող, անդամակցությունից բխող որոշակի պարտավորություններ, այդ թվում և տարեկան զեկույցների կազմում և հրապարակում, և հիմա այս որոշման ընդունումը կարևորվում է նրանով, որ պետք է, որ հնարություն կունենանք պատրաստել և հրապարակել մեր տարեկան զեկույցը 2018 թվականի, եթե հարկ կա, նաև կարող եմ մանրամասնել, թե զեկույցում ինչ պիտի լինի։ Դեք չեմ կարծում, թե հիմա հարկ կա դրա մասին խոսել, համեցիք։ Այնուամենայնիվ միտք շարունակելով, օրինակ այս հաշվետվությունները թղթային ձևով պետք է ներկայացվի ու կնիք պահանջելու ենք, թե ոչ։ Ոչ, այս հաշվետվությունները էլեկտրոնային հարթակ ենք ունենալու և էլեկտրոնային հարթակում կհրապարակվի այդ թվում նաև նախարարության կայքերում մեր տարածքային կառավարման հարկային պետական կոմիտեի կողմից և իհարկե նաև կազմակերպությունները, որոնք պարտավոր են իրենց կայքերում հրապարակել բոլոր տեղեկատվությունը ամբողջ։ Խանգարում, որ ռեգլամենտացիան է սարցել, այսինքն մեզ սահմանենք կանոնը հետևյալ կերպ, որ ինքը պարտավորա դնի իր կայքում և վերջ։ Դրանից հետո պետական մարմիններից ով ա օգտվում և ինչի համար, դա եթե հրապարակային փաստաթուղթը, այլ ինչի ենք ռեժիմ դնում հաշվետվություններ ուղարկելու տարբեր տեղեր ու ծախսատար սարքում տնտեսավորողի համար պրոցեսը։ Ինքը պայման ունի, պահանջ ունի դնել կայքում, ինքը դնում ա, որ պետք ա քաշում ա, մշակում ա այդ տեղեկատվությունը։ Սա էլ ա doing business-ի խնդիր, ճիշտ ասած։ Մենք լրացուցիչ բեռ չենք ավելացնում, հաստատ չենք ավելացնում, մենք ընդամենը այն հաշվետվությունների ձևերը, կարգերն ենք սահմանում, որ նա պետք ա ներկայացնի, որ միջև այժմ չի ներկայացրել, ավելի թափանցիկ և առավելի հասանելի դարձնելու հանրությանը։ Շատ-շատ լավ ա, բայց ինչ ենք ասում, որ ուղարկի հաշվետվությունը ստեղ կամ ընդեղ, որը կոմունիկացիոն և շփման ծախսա, ինչի չենք ասում տեղակայքո կայքի վրա, աշխատը մեկ անգամ կամ ամեն օր ու պետությունը այդ կայքից վերցնի, մշակի։ Այսպես թե այնպես լիազոր մարմնին իրենք ներկայացնում են հաշվետվություն։ Հիմա այդ նույն հաշվետվությունը առավել թափանցիկ դարձնելու համար ավելի լրացուցիչ նաև տվյալներ ենք պահանջում, համաձայն որի ավելի թափանցիկ դարձնելու, մենք ոչ մի բան չենք ավելացնում։ Շատ լավ, թող մի րոպե հասկացանք, թող արձագանքեն նաև պարոնակ Մինասյանը և Գրիգորյանը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրականում պարոնակ Գրիգորյանների բարձրացած և ներկայացված մոտեցումները երկուսն էլ ճիշտ են, գործող ընդերքի ուրենց գրկում, նախորդ տարի կատարված փոփոխության արդյունքում պահանջը ամրագրված է, որ ԱՅՈ-ն պետք է իր կայքեջում տեղադրի և միաժամանակ լիազոր մարմինները պարտավոր են, նաև իրենք էլ հավելյալ ապահով են, որպես այդ տեղեկատվությունը լինի, բայց կարող են լինել ընդերք օգտագործողներ կամ օգտագործող հանացոների ուսումնասիրության թույլտվություն ունեցողներ, որոնք կարող են նաև կայքեջ չունենալ։ Օրենքի նորմ իմպերատիվ է և պարտադիր այս տեղեկատվությունը նկատի առնելով թե հանրության, թե պետական մարմինների, թե մասնագիտական շրջանակի համար խիստ կարևորությունը, դրա համար այս կանոնները անհրաժեշտ են, որպեսզի բոլոր շահագրգեր կողմերը, այդ թվում նաև համայնքի բնակիչները, որոնք անընդհատ բարձրաձայնում են այս հարցերը, իրենք լիարժեք տեղեկացված լինեն։ Ուստի և այս ձևաչափը մանրամասն տեղեկատվության չափազանց կարևոր է և մի քանի անգամ դուք հանձնարարել եք այս մասով, սա էականորեն նաև նպաստելու է հանկարծունաբերության ոլորտում ամբողջական տեղեկատվության ներկայացմանը, որտեղ սրան հետո հաջորդելու է իրական սեփականատերերի բացահայտման նաև նորմերի ներդրումը։ Շնորհակալ։ Շատ լավ, պարոն Գրիգորյան, դուք ավելացնելու բան ունեք։ Պարոն վարչապետ, եթե չեմ սխալվում, մեկ կամ երկու շաբաթ առաջ դատախարություն նաև հայտարարություն տարածեց, որ հանքարդյունավերողների կողմից սոցիալ տնտեսական պարտավորությունների կատարման մասով մի քանի 100 միլիոն դրամի չափով վճարումներ չեր եղել։ Իրականում ես շատ-շատ կարևոր է, ես ինչ-որ ընդունվում է, և իմաստ ուղղակի նաև, որ թամպես ԵԱԻԹԻ-ի գաղափարը նաև, որպեսի
եւ պետական մարմինների կողմից եւ համայնքների կողմից եւ հանքարդյունաբերողների կողմից տրամադրությունը համադրվի։ Ու ամբողջ IT-ի գաղափարախոսությունը դա է, ու ինքը սկսվել ավելի շուտ աֆրիկյան երկրներից, որտեղ որ կազմակերպությունները ուրիշ թիվ էին տալիս, իսկ պետությունները ուրիշ թիվ էին ցույց տալիս, որ ստացել էին եւ անընդհատ խնդիրներ առաջա, բայց ըստ էության ցանկը, որը տրված է, սպառի չէ եւ պահանջը միանշանակ կա, որովհետեւ նույն հանքարդյունաբերողը կարող է ներկայացնել, որ տվյալ համայնքում 100 միլիոն դրամի սոցիալ-տնտեսական ծրագիր է իրականացրել եւ փոչեր այդ ծրագիր իրականացնելու ինչ որտեղ կորեն, այս հաշվետվությունների մեջ նաեւ ամեն ինչը շատ ավելի հստակ երևալու, որովհետև համայնքը ինքը նույնպես պետք է ներկայացնի եւ այստեղ լրացուցիչ բեռի մասին ընդհանրապես կարծում եմ չկա, եթե նայենք Ղազախստանը կամ երրորդ, չորրորդ երկրները, որոնք որ մաս են եւ ունեն, այս պլատֆորմը ունեն։ Ու մի բան եմ ուզում ավելացնեմ, EITI-ի կարգավիճակ, այս տեխնացու կարգավիճակը իրականում միջազգային հանրության կողմից շատ բարձր ընդունվող բան է, եւ երբ որ մեր հարևան երկիրը որոշ պարտավորություններ չկատարելու պատճառով դուրս մնաց այս գործընթացից, ընդ որում դուրս մնաց այն օրը, երբ որ Հայաստանը մտավ, դա անմիջապես ազդեց միլիարդավոր դոլարների իրենց ներդրումներին, քանի որ կապված է EITI-ի պահանջների կատարման հետ։ Շատ լավ, բայց ոնց որ մենք մանից առաջարկի չեղվեցինք, որտեվ այդ ամենը ոչ մեկ չի ասում կարևորը, առաջարկի էությունն եմ ես ուզում նորից ֆիքսենք, ասում եմ, որ ֆիքսենք, որ իրանք պետք է իրանց կայքում հրապարակեն և ոչ թե ուղարկեն։ Սրան փաստարկ ես առաջնջում լսեցի այն, որ կարող է կայք չունի այդ հանքը, այստեղ իհարկե հարց է ծագում, եթե նկատի ունեմ, այդ փաստարկը կա, համեն դեպս Հայաստանում կան հանքեր, որոնք չունեն կայք, եւ օրենքում չկա որևէ պարտադրանք, որ նրանք ունենան կայք, հետեւաբար մենք պետքա գոնե այս պահին այս ձևով ընդունենք, հաշվի առնելով, որ իսկապես եթե կայքում տեղադրումը համեցեք։ Համարչապետ, ուղղակի համապատասխան փոփոխություններ արդեն ընդերքի օրենսգրքում կատարված է, պարտավորությունը դրված է, հաշվետվությունը դրված է, վարչական իրավախախտումների համար այդ հաշվետվությունը չտրամադրման լծակներ նույնպես դրված է, ու իմ անձնական կարծիքը ասեմ, սա երբ կայքում իրենց կարող են դնել, բայց տեղեկատվությունը այդ հարթակում միևնույնը պետք է տեղադրի։ Շատ լավ, դե այդ դեպքում մանյովրի դաշտը մեջ չի, ուրեմն միանգամից անցնենք քվեարկության։ Ովքեր են դեմ այս որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունվում է։